Զանգեզուրի պղնձա մոլիբդենի կոմբինատի աշխատակիցների կողմից հարկադրանքի ենթարկվելու վերաբերյալ քրեական գործ կա կոմբինատի վրա։ Ում կողմից հարկադրանքի գործ։ Զանգեզուրի պղնձա մոլիբդենի կոմբինատի տնօրինության։ Չեմ մտաբերում այդպիսի քրեական գործ։ Շնորհակալություն։ Զանգեզուրի պղնձա մոլիբդենային կոմբինատը հենց նման հայտարարություններ տարածել ի պատասխան Նիկոլ Փաշինյանի հայտարարության, որ նման վարքագիծ է դրսևորվել, այսինքն իրենք դա հերքել էին։ Այդ հերքմանը ի պատասխան։ Հնարավոր է, պարոն Բիշայն, այս հարցին տեղյակ չէր, պատասխանը ստանանք։ ԶՊՄԿ-ն հայտարարություն է արել։ Ես ձեզ զգուշացրել էի մի քանի անգամ, որ աշխատողների նկատմամբ չփորձեք քաղաքական ներգործություն ցուցաբերեք։ Դուք Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ, կարմիր գիծն անցել եք, ինչը նշանակում է, որ կապույտ չագուճը առաջինը ձեր գլխին է ջարդվելու։ Ինչ հայտարարեք, չհայտարարեք, ձեր հարցը լուծված է։ Դուք հանգիստ սպասեք ձեր դատավճռին։ Որն էր այստեղ բռնության կոչը, դա եմ ուզում հասկանալ։ Պարոն Հովանիսյան, եթե ներողություն եմ խնդրում, կոնկրետացնեմ, կապույտ չագուճը տալու եմ ձեր գլխին այդ հատվածում, զուտ ես ուզում եմ հասկանամ, կոնտեքստը խնդրում եմ հաշվի առնել, ես պատական չէ, որ ժամանակագրությունն է ներկայացրեցի, ասվել էր հայտարարություն, որ հարկադրում են աշխատակիցներին, դատախազությանը ներկայացրեցի արձադրում, նման դեպք չի մտաբերվում, նույնը ասել էր կոմբինատը, կոմբինատի այդ հերքող հայտարարությանը ի պատասխան ասվում է, հերքեք, չհերքեք, չագուճը տալու եմ ձեր գլխին։ Կարող եմ պատասխանել։ Շնորհակալություն, այո։ Հարգելի պարոն Վարդևանյան, այսպիսի հարցերի գոյությունը իրականության մեջ չէր լինի, եթե դուք և պարոն Բիշարյանի և ընդհանրապես այդ արտահայտությունները կատարող անձի քաղաքացիական պայմանագիր կուսակցության ղեկավարի խոսքը ներկայացնեք ամբողջ ծավալով իրականության մեջ։ Ինչ ունենք մենք։ Յուրաքանչյուր այդպիսի արտահայտություն կատարելուց առաջ կամ հետո նյութերով ամենայն դեպս փաստվել է այդ հանգամանքը, բանախոսի կողմից նշվել է մուրճի սիմվոլ լինելու վերաբերյալ որպես օրենքի և իրավունքի դիկտատուրա սահմանելու տեսանկյունից։ Բացի այդ, նշվել է, որ այդ խոսքերը ֆիզիկական իմաստով չհասկանաք։ Մենք եթե խոսում ենք բռնության կոչի մասին, այդ նույն չափանիշների համատեքստում նաև այդ բռնության կոչը նախ ինքը պետք է ունենա դիտավորություն, իսկ իմ կողմից նշված եզրույթները արդեն իսկ բացառում են այդ դիտավորությունը, և երկրորդ, այսպիսի պարագայում մենք պետք է ունենանք ուղղակի այդ արտահայտությունների իրականության մեջ գոյության փաստը։ Ինչ են վկայակոչում այդ արտահայտությունները։ Դրանք վկայակոչում են քաղաքական խոսքի մի փոքր այլ տերմինաբանությամբ արտահայտություն, ինչը տվյալ պարագայում քրեաիրավական հարթության մեջ գնահատել որպես բռնության կոչ, այդ թվում նաև Ռաբատի կանոնների շրջանակներում տեղին չէ։ Ես կուզենամ անդրադառնալ նաև Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի հետ կապված ձեր մատնանշած հանգամանքին։ Մեր ամբողջ նկատառումը դա է եղել, որ երբեմն այդպիսի արտահայտությունները կատարվել են հենց ի պաշտպանություն ընտրողների։ Հերքումը այլ իրավիճակ է, երբ որ խոսքում ասվում է, ես տեղեկացվել եմ, որ ընտրողներին սպառնում են այս կամ այն քարոշչական միջոցառմանը մասնակցելու և սպառնացողներին ու շարունակվում է, այդ ամեն ինչը գալիս է հենց քաղաքացու ազատ ընտրական իրավունքի իրացման տեսանկյունից տվյալ պարագայում բանախոսի խոսքի մեջ։ Գնահատման առումով քրեաիրավական հարթության մեջ այս բոլոր հանգամանքները դարձել են մանրամասն քննարկման և գնահատման առարկա։ Շնորհակալություն, մի հատ մյուս հարցը, եթե կարելի է, ճիշտ եմ հասկանում, որ վարչապետի լիազորությունների տիրույթում ոչ թե ատելության խոսքի, այլ լիազորությունների, ամեն դեպքում մենք քրեական օրենսգրքում նաև դրա վերաբերյալ կարգավորումներ ունենք, համայնքների ղեկավարներին ռադ անելը, անձամբ ասֆալտին պարկեցնելը, և ինչն եմ ուզում հատուկ ընդգծել, պարոն Հովանիսյան, որ դա իրական կյանքում տեղի է ունենում, այս կոնտեքստում մենք ևս որևէ քրեաիրավական տեսանկյունից խնդիր չունենք։ Զուտ հստակեցնեմ մի առիթ, ասֆալտին պարկեցնելը եղել է իրական կյանքում, համայնքի ղեկավարներին առնվազն տեսնում ենք, քանիսին են հիմա,
քրեական հետապնդման ենթարկում զուտ դուք ստեղ պատճառը հետևանքային կապ, շղթա, իրավական տեսանկյունից լիազորությունների, որտեղ բոլոր դեպքում լիազորությունների չարաշահման հանցակազմեր ունենք, ատելության խոսքի տեսանկյունից չեմ ասում, որևէ գործողություն դատախազության կողմից արվելա, դիտարկվելա թե ոչ։ Ձեր նշված բոլոր գործողությունները դիտարկել վարչապետի լիազորությունների շրջանակների մեջ դեղին չէ, որովհետև այս դեպքում մենք գործ ունենք ընտրական գործընթացի մասնակից քաղաքական կուսակցության ղեկավարի կողմից կատարված արտահայտություններ, որոնք որ գնահատվել են իմ կողմից արդեն իսկ նշված չափանիշներով, ինչպես մյուս քաղաքական ուժերի առաջնորդների ղեկավարների կողմից կատարված գրեթե նույնաբնույթ կամ նույնաբովանդակ արտահայտությունների վերաբերյալ։